Նիկոլ Փաշինյանի գործունեությունը ես զուտ որպես քաղաքացի տեսել եմ միայն հանրահավաքներում եւ պարլամենտում եւ լրագրողական գործունեության մեջ։ Արդյոք սա համադրելի է ուղղակիորեն պետական կառավարման հետ, որտեվ պետական կառավարումը դա շատ լուրջ բան է, կարծում եմ բոլորը ստեղ նստածները հասկանում են ինչ է։ Եվ արդյոք հանրահավաքի կառավարումն ու կազմակերպումը կարող է ուղիղ համադրվել պետական կառավարման եւ պետության համար պատասխանատու լինելու հետ։ Ոչ։ Հետևաբար, իմ հարգելի ընկերներ, ես կարծում եմ, որ մեր գործընկեր Նիկոլ Փաշինյանը դեռևս պատրաստ չի պետական ղեկը ստանձնելու համար։ Նիկոլ Փաշինյանը, այ ինչքանով ես այս ընթացքում տեսա, համոզվեցի նախկինում էլ իրան ճանաչել եմ, հա՞։ Ազնիվ այր նպատակների մեջ, ազնիվ այր ցանկությունների մեջ։ Ինձ համար սա չափազանց կարևոր նշանակություն է։ Եվ ազնիվ իր քաղաքական ուղղվածության մեջ, որը ինձ համար ընդունելի է անձնապես։ Այլ հարց է, թե դա հիմա ինչ չափով է իրականացվում, թե ոչ։ Իմը ասածը հետևյալն է, որ եթե ես գտնում եմ, որ եւ նպատակների, եւ ցանկությունների, եւ գործողությունների հաջորդականության մեջ կա այդ ազնվությունը եւ երկրի բարօրությանն ուղղված է իրականացվում, ես միշտ կանգնեմ իր կողքին, ցանկացած պահին։